Allez, merci, merci. Bargeriko. Հարգելի տիկին նախարար, հարգելի գործընկերներ, պարոն մարզպետ, վարչապետի գավաթի, սեղանի թենիսի մրցաշարի սիրելի մասնակիցներ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու և ողջունելու համար. Այս տարի առաջին անգամ է սեղանի թենիսի վարչապետի գավաթը այս ձևաչափով արվում, այսինքն դպրոցականների շրջանում, և ես ուզում եմ նաև ձեզ բացատրել, թե ինչն է դրա պատճառը. Ես պիտի ասեմ, որ մենք նախկինում նախորդ տարի վարչապետի գավաթի միայն մի մրցաշար ունեինք, որը դպրոցականների շրջանում էր արվում. Եվ դա խճուղավազքի մրցաշարն է, որ արվում էր և այս տարի էլ կարվի պարզ լճում. Եվ անկեղծ ասեմ, ես վարչապետի գավաթի բոլոր եզրափակիչ փուլերին գնում եմ և մասնակցում եմ, և անկեղծ պիտի ասեմ, որ ես այդ մրցաշարերի ժամանակ համոզվեցի, որ այս մրցաշարը դպրոցականներին ավելի է պետք և դպրոցականները ավելի, այսպես ասած, ավելի մեծ էմոցիա են դնում այդ մրցաշարի մեջ, և ճիշտն ասած, մենք էլ արդյունքներից ավելի են գոհ մնում, և ինձ շատ գրավեց վարչապետի գավաթի խճուղավազքի թիմային տրամանությունը, որովհետև անհատական մակարդակով, իհարկե մենք նախորդ տարի ինչ-որ հաշվառում արեցինք, և անհատական մակարդակով ամենալավ վազողներին նույնպես մրցանակի արժանացրինք, ընդ որում դա տեղի ունեցավ նախորդ օրը 100-ի շուրջ, այնտեղ կային աշակերտներ, որ գիտեին ավելի լավ են վազում, ասում են, բա մի ռոպե, թիմը թիմ, բա անհատական հաղթողներին մրցանակ չի լինելու, բայց և մրցանակ եղավ, բայց մյուս կողմից իսկապես այդ մրցաշարը, կոնկրետ պարզ լճի մրցաշարը շատ մեծ էմոցիա ունի իր մեջ, համենայն դեպս ես այդպես եմ զգում և տեսնում և ինքս էլ շատ մեծ էմոցիա եմ ստանում, և այդտեղից գաղափարը առաջացավ, որ սեղանի թենիսի մրցաշարը նույնպես դպրոցականների շրջանում անցկացնենք, և ես, եթե ճիշտ եմ հասկանում, մենք նաև մեր ընկալումն այն է, որ մրցաշարի համար ձեռք բերվող սեղանները մենք հետո դպրոցներին կտանք, հա, և այս վերջին շրջանում այդ գաղափարով էլ եմ մի քիչ տարված, ես չգիտեմ, իհարկե կարող են լինել գաղափարներ, որոնք հետո իրագործելի չլինեն, հարմար չլինեն, բայց քննարկելը չի խանգարի։ Ընդհանրապես հիմա աշխարհում շատ մեծ խնդիր է մեծահասակների շրջանում էլ, բայց երեխաների և աշակերտների շրջանում էլ մեծ խնդիր է ֆիզիկական ակտիվությունը, և աշխարհը մտածում է, թե ինչ անի, հասկանալի պատճառները, վայ, այդ գործիքների պատճառները, որովհետև փոխանակ շարժվենք, վազենք, ամբողջ օրը հեռախոսների մեջ ենք, մեծահասակներից սկսած դպրոցականներով շարունակած, և այս վերջին շրջանում, որ դպրոցներ ենք այցելում, ես անընդհատ տենց նայում եմ ու մտածում եմ, որ ընդ որում նաև նորակառույց դպրոցներ ունենք, որոնք լավ միջանցքներ ունեն, բավականին լավ, և կուզենայի միջալոց ձեր կարծիքն էլ իմանալ այդ մասին, մտածում եմ, իսկ եթե մենք դպրոցի միջանցքներում այնտեղ մի հարկե որտեղ դրա հնարավորությունը կա, թենիսի սեղաններ դնենք, որպեսզի ընդմիջումներին աշակերտները տենց հավեսանեն, խաղան, զբաղվեն, շարժվեն, ես չգիտեմ այս գաղափարը ինչքանով է իրագործելի, մեր ուսուցիչներն ու տնօրեններ ինչ կարծիք կունենան այդ մասին, բայց առնվազն կարծում եմ սրա մասին արժի մտածել, և նաև այդտեղից եկավ գաղափարը, որ այս մրցաշարը անենք, համ էլ առիթ կլինի, նախ դպրոցներում առիթ կլինի, որ դրաղությամբ հետաքրքրություն առաջանա, երկրորդն է առիթ կլինի, որ մենք ձեռք բերված գույքը փոխանցենք դպրոցներին, և դրա շուրջ գուցե թե ինքը ապրի, սկսի աշխուժություն բերել։ Հաջորդ կարևոր նորությունը այն է, որ մենք այս նույն պարզ լճի, իմիջայլոց հույս ունեմ պարզ լճի մասնակից մեր աշակերտները կլսեն և իրենց գործունեության արդյունքն է հստեցան, սա և այն ինչ-որ հաջորդը կասեմ, մենք մտածեցինք, որ նաև իսկ կարող է հեծանվավազքի վարչապետի գավաթներ անցկացնենք դպրոցականների շրջանում, ու այդտեղից հարց ծագեց, ու նաև հեծանվավազքի նախորդ շրջանի երկու մրցաշար ենք անցկացրել, թե երեք,
նաև որ բողոքները եւ այլն թե ինչ ստանդարտի հեծանիվ լինի, ոնց լինի, տեսնում ենք որ անթատ ինչ որ մասնակիցների շրջանում բանավեճ էր կար ու դրա մեղավորը գուցե նաև մենք էինք, որովհետեւ դե մենք նայել ենք ստանդարտ չենք սահմանել։ Հիմա ամեն մեկը ասում է ստանդարտի հեծանիվ լիներ են ստանդարտի, դրա համար ենթադրելով որ աշակերտների շրջանում այդ թեմայով բանավեճեր ավելի քիչ կլինեն, մենք էլ էլի երեխաների ֆիզիկական ակտիվության խնդրի լուծմանը նպաստենք, որոշեցինք, որ հեծանվավազքի վարչապետի գավաթը նույնպես իրականացնենք դպրոցականների շրջանում, բայց այստեղ ակնհայտորեն հարցեր ծագում նաև որ դպրոցները երեխեքը հեծանիվ չունենան, ինչ ենք անելու։ Եվ որոշեցինք, որ մենք հանրապետության բոլոր դպրոցների համար ձեռք բերենք հեծանիվներ։ Եվ հիմա նոր պարոն Գիլոյանը տեղեկացրեց տիկին նախարարն էլ, որ մրցույթը կայացել է եւ մենք առաջիկայում 6000, հա, 6500 հեծանիվ ենք ձեռք բերելու, սիրելի երեխաներ, եւ ձեր դպրոցներին 4-ական, թե մենք մի ոպե դա բոլոր դպրոցներին ենք մենք տալիս։ Դպրոցների 2, 4 կամ 6, նայած ավագ, հիմնական, միջնակարգ։ Ավագ, հիմնական, միջնակարգ։ Այսինքն միջնակարգ դպրոցում քանի հեծանիվ կտանք։ 6։ Միջնակարգ դպրոցներին կտանք 6 հեծանիվ, իսկ մյուս դպրոցներին վերջը դե դա նախարարությունը կազմակերպի, այսինքն մենք այդ 6500 հեծանիվը բաշխելու ենք դպրոցների մեջ, որպեսզի նաև այդ ու վարչապետի գավաթն էլ կարևոր է, որ թե սեղանի թենիսը համ ուզում ենք տանք դպրոցներին, համ էլ վարչապետի գավաթը ինչի համար է, որ նաև ուսուցիչները, նաև տնօրենները, նաև երեխաների մեջ որոշակի հետաքրքրություն առաջանա, որովհետև վարչապետի գավաթում կան բավականին, կարծում եմ, ոչ վատ մրցանակներ եւ երեխաների համար եւ դպրոցների համար, երեխաներին էլ ենք մրցանակ։ Հաղթող դպրոցը 4 միլիոն։ Ու ամբողջ նպատակը հետեւյալն է, որ առաջինը ֆիզիկական ակտիվությունը, երկրորդը որպեսզի որոշակի դպրոցների մեջ եւ նաեւ մրցակցային սպորտային հետաքրքրություն ձևավորվի, երրորդը շատ կարևոր ենք համարում հիմա այստեղ են հարաբերության քանի մարզերից, բոլոր մարզերից դպրոցականներ, հա, եւ բանի պարզ լճի մրցաշարը վասքի։ Մենք առաջի տարին, տեսեք, գիտեք, իրականում ես ուզում եմ նաև պատմեմ ես ձեզ, որպեսզի դուք իմանաք նաև որոշումների կայացման մեջ ինչ պրոբլեմներ են առաջանում, հետո այդ պրոբլեմները ոնց են լուծվում, որոշումները ոնց են կայացվում։ Առաջին անգամ, երբ որ խճուղավազքի մրցաշարը արեցինք, այսպես էլ այդ օրը մրցաշարի մասնակից դպրոցականները եկել էին և պարզ լճում հավաքվել էին և վազքը տեղի ունեցավ։ Այդ հետաքրքիր բան է, որ երբ որ աշխատասենյակում նստած ես, դա մտքովդ չի անցնում, ասենք մտածում ես եւ այլ, հետո տեղում հարց ցակես, բա մի ոպե, այս երեխեքի մի մասը եկելա Կապանից ու առավոտից ասենք 5 ժամ ավտոբուսի մեջ ա եղել, մյուս մասը շատ մոտիկ են, այն մյուս մասը տենց միջին, ոնց որ հավասար մրցակցային պայմաններ չի լինում, եւ ասցինք որ ոնց անենք, որ հավասար մրցակցային պայմաններ ապահովենք։ Հետո ծագեց այս գաղափարը, բա ինչ ավելի լավ, լավ առիթ է, թող դպրոցականները տարբեր մարզերից գան, տեն ճամբարային հետաքրքիր հավաք անցկացնենք, համ իրանք իրար հետ կշփվեն, մենք էլ իրանց հետ շփվելու առիթ կունենանք։ Այդտեղից առաջացավ երկրորդ տարուց մենք արդեն իրականացրինք այս խարույկի միջոցառումը, ճամբարային միջոցառումը, եւ նաեւ դպրոցականների մրցաշարը մեզ համար գրավիչ է նաև դրանով, այսօր գավառում էլ առիթ ունեինք դրա մասին խոսելու, նա ձեզ համար է առիթ, օրինակ հիմա ինձ հետաքրքիր է, մրցաշարի մասնակիցներից ով էր նախկինում աղվերանում եղել, թող ձեր բացացնի։ Փաստորեն 2 հոգի, հա, լավ, 4 հոգի, ես էլ նա ինչ-որ բանի այսօր գավառում խոսում էինք, պատկերացնում եք, եւ առավել եւս հիմա, իհարկե շատ լավ չի, որ չեք եղել աղվերանում, բայց շատ լավ է, որ առիթ ունեցաք լինել աղվերանում, որովհետեւ աղվերանը մեր հանրապետության ամենագեղատեսիլ վայրերից մեկն է, եւ համոզված եմ դուր կգա դա ձեզ, եւ հույս ունեմ
նաև ձեր ծնողների հետ հաջորդ անգամ կգա կամ այստեղ ձեզ համար հանդիպման վայր կլինի, դուք կծանոթանաք իրար հետ, կշփվեք, կճաշեք, կզրուցեք, կզբոսնեք, և այս ամեն ինչի ամենակարևոր նպատակը իհարկե շփումը ապահովելն է, հետաքրքրությունը ապահովելն է, և ընդհանուր առմամբ սա է մեր նպատակը, և ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ, և ուրախ եմ, որ դուք հետաքրքրված եք այս մրցաշարով, և ուզում եմ հաջողություններ մաղթել ձեզ բաղվա մրցաշարում, և թող հաղթի ուժեղագույնը, բնականաբար մրցավարները մեր ապահովում են օբյեկտիվ մրցավարություն, դա շատ կարևոր բան է, ես դա ամենևին երկրորդական չեմ համարում, որ բոլոր մեր աշակերտները համոզված լինեն, որ պայքարում են հավասար մրցակցության մեջ, բոլորիդ հաջողություն են մաղթում, շնորհակալություն, եթե հարցեր ունենաք, հարցերին կպատասխանենք, եթե հարցեր չեք ունենաք, կարող եք ուղղակի ձեր տեսակետները, ելույթները, մտքերը կիսել մեզ հետ։ Եթե թույլ կտաք, թվերով նախապես կանխագուշակել էինք 30% դպրոցների մասնակցություն, բայց ոչ միայն արդարացվեց սպասելիքները, նաև գերազանցեց, և Հանրապետության 1399 դպրոցից մասնակցել է 626 դպրոց, որը տոկոսային հարաբերակցությամբ 44.74% է, որը կարծում եմ առաջին անգամ համեմատ շատ լավ ցուցանիշ է։ 3162 մասնակից, ինչը կարծում եմ ևս շատ բարձր ցուցանիշ է, վարչապետի գավաթ սիրողական մրցաշարերի ընթացքում կարելի ասել նույնիսկ ռեկորդ է սա, և վստահաբար կարելի ասել, որ այդ թիվը կաճի։ Փոփոխության մասին, պարոն վարչապետ, դուք խոսեցիք, նախորդ տարի, սիրելի ներկաներ, գիտեիք, որ այլ ձևաչափով էր անցկացվում այս տարի 5-ից 9-րդ և 10-ից 12-րդ դասարանների մասնակիցների, դպրոցականների միջև է անցկացվելու, այստեղ ևս կա հավասար պայքար, այնպես որ ձեզանից ոմանք կտխրեն, ոմանք կուրախանան, բայց պետք է նաև հասկանալ, որ հնարավոր պարտությունը հոգեբանական առումով շատ հաճախ պետք է լինում և օգնում է հետագայում կոփվելու և ֆուտբոլային լեզվով ասած քամբեք կատարելու համար։ Կմանրամասնեք, մրցաշարը ոնց է տեղի ունեցել, այսինքն էլի մեր մոտ եղել է մարզային փուլ, հա, և ես հիմա թիմային տրամանությունը ոնց ենք պահելու, և վաղը ինչ է տեղի ունենալու այստեղ, դա էլ կուզենայի։ Պարոն վարչապետ, ուրեմն նախ կայացել է համայնքային փուլ, բոլոր համայնքներում անցկացվել են մրցումներ, և հաղթող դպրոցները եկել են այստեղ ամեն տարիքային խմբում եզրափակչին մասնակցելու է 44 աշակերտ։ Ներողություն եմ խնդրում, այստեղ են համայնքային թե մարզային փուլի հաղթող։ Համայնքայինից հետո մարզային փուլ, մարզային փուլից հետո այստեղ հիմա հավաքվել են մարզային փուլերի հաղթողները։ Հա, այսինքն սա չեմպիոնների չեմպիոնատ է։ Այո, սա չեմպիոնների լիգայի եզրափակիչ փուլն է։ Նշեմ, որ հաղթող թիմը կստանա 4 միլիոն դրամ դպրոցը, մարզիչը կստանա 700 000 դրամ, և թիմի 4 անդամները կպարգևատրվեն 150 000-ական դրամով։ Շատ լավ, ամեն թիմից քանի հոգ։ 2 տղա 2 աղջիկ։ 2 տղա 2 աղջիկ։ Այո, որպեսզի գեներային հավասարություններ պահենք, աղջիկների ներգրավվածությունը լավ ապահովեն։ Այսինքն 4 ընդդեմ 4-ի։ 4 ընդդեմ 4-ի, 2 տղա 2 աղջիկ ընդդեմ 2 տղա 2 աղջիկը։ Միաժամանակ վաղը 3:30-ից մինչև կխաղան նախնական փուլի հանդիպումները, 3:30-ից կտրվի եզրափակիչի մեկնարկը, միաժամանակ 4 սեղանի վրա մի տարիքային խումբ, հետո դրանից հետո մյուս տարիքային խմբի 4 սեղանը նորից, ու արդեն բոլոր հաղթողներին դրանից հետո միջապես հետո պարգևատրման արարողություն կկայանա։ Շատ լավ, ով է մտածում, որ վաղը չեմպիոն է դառնալու։ Իհարկե, իհարկե, ես կփոխեմ։ Համեց։ Ես Շիրակի մարզի, Գյումրի, թիվ 24 դպրոցի փոխտնօրենն եմ։ Եթե թույլ կտաք, պարոն վարչապետ, երկու նախադարձ։ Համեցեք։ Այս միջոցառման համար ես շնորհակալություն հայտնել, բոլորին ցանկանում եմ հաղթել, բայց ինձ թվում է մենք երևի ավելի լավ լինենք, և միաժամանակ ուզում եմ, պարոն վարչապետ, շնորհակալություն հայտնել ձեզ, մեր նախարարին, մեր մարզպետարանին, մեր դպրոցը
ընդգրկված է 300 դպրոցների շարքում, որոնք պետք է զրոյից կառուցվեն։ Ես տասնյակ տարիներ այդ հարցերով չարչարվել եմ, բայց վերջապես մեր դպրոցը ընդգրվել է այդ ցանկում։ Մեր դպրոցը ֆիսուլ դալիջ էլ չունի, բայց մենք ունենք այս միջոցառումների մասնակիցներ և ասված է, որ բոլոր նշված դպրոցները, որոնք որ ընդգրկված են, կարողանան ժամանակին կառուցել և մեր երեխաները կարողանան վարվող ձևով այդ բոլորը կազմակերպել ավելի լավ, թե ուսումնական, թե արդադասարանական խմբակները։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ուզում եմ շնորհակալություն ասեմ, մենք երկար տարիներ թե ուսուցիչներով, թե պատասխանատուներով Սպարտակիադայի շրջանակներում մասնակցում ենք սեղանի թենիսի միջոցառումներին, պարոն Պրազյանը բավականին լավ կազմակերպում է, հրաշալի անցկացնում ենք։ Հիմա ավելի ոգևորությամբ է եկել, որովհետև այո, մեր աշակերտները աղվերանում չեն եղել, աղվերանում է եղան, արի չեն եղել երկրի ղեկավարի հետ այսենց նստեն, հարց տան, պատասխան ստանան, և ինչու չէ, մենք մեծ պարգևատրումներ ա լինում, որը նույնպես ոգևորիչ է, որովհետև այս նույն գործը մենք արել ենք տարիներով, բայց ոչ այս պարգևատրումներով։ Ես այստեղ շատ մարզերի պատասխանատուներին ճանաչելով, տարիներով այդ մարդիկ առանց այս նույն պարգևատրումների եկել են մրցումների, աշխատել են, հավատարիմ իրանց գործը արել են, իրանց աշակերտներին տարել են առաջ։ Իմ անունից և ինչու չէ, նրանց անունից ուզում եմ ձեզ և նախարարին, պարոն Գիլյանին շնորհակալություն ասեմ, որ մեզ հնարավորություն եք տվել։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ, Հայ Միչայլոց, այդ մարզիչների մրցանակի հետ կապված, էլի մեզ համար շատ կարևոր է, որ դուք իմանաք, էդ էլ մենք ինչի համար, այս լրացուցիչ խթանը նաև ուսուցիչն է, մենք ուզում ենք, որ դուք իմանաք, որ մենք ձեր աշխատանքը գնահատում ենք, բարձր ենք գնահատում։ Դա երբեմն գուցե չի երևում, մենք անընդհատ, ընդհանրապես մենք մեր ուսուցիչների աշխատանքը շատ բարձր ենք գնահատում։ Եվ մենք անընդհատ առիթներ ենք փնտրում դա ընդգծելու, դա ցույց տալու համար։ Եվ այդ առիթները կարծում եմ շատ կարևոր է, և նաև ուզում ենք նույն կամավոր ատեստավորման ծրագիրը, երբ որ մենք իրականացրել ենք, դա էլ ուսուցչի աշխատանքի գնահատանք է, որ մենք ուզում ենք, որ այո, այդ Իմիչայլոց, այդ էլ շատ կարևոր բան, մենք ուզում ենք, որ մեր ընկալումն են, և մենք դրա մասին բազմից ենք ասել, որ կրթությունը ցկյանս գործընթաց է, չկա մի պահ, որ մարդ ասի վերջ, իմ կրթությունը ավարտվեց, ու ընդ որում կապ չունի, քանի դիպլոմ ունի այդ մարդը, կրթությունը ցկյանս պրոցես է, և բոլորը, վարչապետը, նախարարը, պատգամավորը, մարզպետը, բոլորը, պաշտոնյաները պետք է սովորեն, մենք ամեն օր սովորում ենք, և պետք է ամեն օր սովորենք, պարտավոր ենք ամեն օր սովորել, նույնն էլ ուսուցիչը։ Իմիչայլոց, շատ հետաքրքիր մի դիտարկում եմ ուզում անել, որ մենք ես վերջերս, երբ որ քաղաքացիական պայմանագրում քննարկում էինք ժողովրդավարության դպրոց ստեղծելու գաղափարը, և մենք այդ քննարկումների ընթացքում եկանք այն եզրակացության, որ տեսեք նրանք, ովքեր դասավանդում են, դասավանդողի համար դա ոչ միայն սովորեցնելու, այլև սովորելու գործընթաց է, որովհետև երբ որ դու գնում ես աշակերտի առաջ կանգնում, ճիշտ մոտիվացիան ենա, որ դու լարվես առաջին, ասես, բայց մի ռոպե, ես բավարար չափով պատրաստ եմ դասարան մտնելու համար, և ինչքան էլ պատրաստ լինես, ամենալավագույն ուսուցիչը ես ենթադրում եմ հենց դրանով ալ լավագույն, որ ամեն անգամ ինքը 10 տարի, 20 տարի է դասը տվել, բայց ինքը հասկանում է, որ կյանքն էլ ա փոխվում, գիտելիքն էլ ա փոխվում, երեխեքն էլ ա փոխվում, և ինքը իրան հարց ա տալիս, ասում մի ռոպե, ես պատրաստ եմ վաղը գնալ 4-րդ դասարանի երեխեքի առաջ կանգնել, և նրանց հետ խոսել, և նրանց հարցերին պատասխանել։ Եվ մեր այս ընդհանուր գաղափարաբանությունն է, որ մենք ուզում ենք սովորելը, կրթությունը դարձնենք ամենօրյա կյանքի անբաժան մաս, և տեխնոլոգիաների տված հնարավորությունը օգտագործենք, որովհետև առավել ևս հիմա սովորելու համար
պետք չի գնալ տարբեր գրադարաններում գրքեր փնտրել, ընթերցասրահներում ժամեր անցկացնել, որը պարզ է, լոգիստիկ եւ այլ հազար ու մի խնդիր կա կենցաղային։ Հիմա կարելի է կներեք ճաշ էփելիս կարելի է սովորել։ YouTube-ով միացնել դասախոսություն եւ զուգահեռ եւ ճաշ էփել եւ սովորել։ Կարելի է այլ աշխատանք անելիս, ֆիզիկական աշխատանք անելիս կարելի է սովորել։ Սեղանի թենիս խաղալիս կարելի է սովորել։ Իհարկե ակնհայտորեն նաև սեղանի թենիս խաղալ սովորել։ Շնորհակալություն։ Դուք չեք մրցում։ Ձեր մոտ ցուրտ է, հա, մրցում եք, տաք եք։ Բայց ես մի հատ առաջարկում եմ։ Այս շարքի ժողովուրդը այդ բաներ են, չէ, թեթև այդ բուֆիկներ են, չէ։ Եկեք մի քիչ կրակի մոտ նստեք, էլի։ Տենց Եկեք կրակի մոտ նստեք, ժողովուրդ, տենց այդտեղ ցուրտ է։ Եկեք առը։ Գորջան, հլա դու որպես վերկաց, աջալն էլ վերցրու քո այդ բանը, աթոռը, ու արի այստեղ մոտիկ դիր։ Որովհետև կրակը վառել ենք, ձեզ տարել ենք, հեռու ենք նստած, ամբողջ իմաստն է նա, որ տաք լինի, չէ, ոչ թե հակառակը։ Ահա, այնտեղ է, բա ինչքան ազատ տեղեր կա, զբաղեցրեք, որ այնտեղ է, կրակի մոտիկ նստեք, այս է ավելի նման է, այս է եղավ, ինչպես ասում են հայերեն, չէ, ահա, շատ լավ։ Ողջունում եմ ձեզ, պարոն վարչապետ, ներկայացնում ենք Վայոց Ձորի մարզը։ Մեզ համար ուրախալի փաստը այն է, որ ներկայացնում ենք երկու դպրոց, որոնք համարվում են սահմանամերձ, մեկը Բարձրունի սահմանամերձ դպրոց, մյուսը Գնդևազի միջնակարգ դպրոցը, և մեզ համար նաև ձեռք բերում է այնքանով, որ մեր դպրոցում սովորում են 39 աշակերտ, և այստեղ գտնվում են մեր լավագույն աշակերտներից։ Ցավոք, դպրոցը ընդգրկված է փակվող դպրոցների ցանկում, և ես կցանկանայի, որ այս հաղթանակը էլ ավելի ոգևորեր մեզ և նաև ձեզ, որ ունենք հիանալի դպրոց, մարզի լավագույն դպրոցներից մեկն է, և կխնդրեմ, որ մեր դպրոցը շարունակի գործել։ Շատ ուրախ ենք այս միջոցառման համար, որը մեզ հնարավորություն է տալիս աշակերտների և ուսուցիչների շրջանում ձեռք բերել նոր ծանոթություն, ընկերություն, և այս միջավայրը շատ հաճելի է, շատ գեղեցիկ, շնորհակալ ենք կրկին անգամ այս գեղեցիկ միջոցառման համար։ Շնորհակալություն։ Այս վերջերս հրազդանում ոնց որ կուսակցական հանդիպում ունեինք, կուսակցական ֆորմատի, և մեր կուսակցականներից մեկը ելույթ ունենալիս էլի անդրադարձավ, ասեց մեր գյուղի դպրոցը փակվում է։ Ես ասացի, կներեք, ձեր ձևակերպման հետ համաձայն չեմ, որովհետև ձեր գյուղի դպրոցը չի փակվում, այլ ձեր գյուղի համար կառուցվում է նոր դպրոց, որովհետև ես ենթադրում եմ, որ կրթահամալիր է կառուցվում, և որն է գաղափարը, հիմա ինչքան աշակերտ կա ձեր դպրոցում, 35 աշակերտ կա, 39 աշակերտ կա, այս վերջերս նաև ներքին Խնձորեսկի աշակերտներն էին ազգային ժողովում, իրանց հետ հանդիպեցի, և իրանք էլ նույն հարցը բարձրացին, ես էլի փորձեցի նույն միտքը կիսել, որ տեսեք, մենք ինչ ենք ասում, որ կրթության համար այսօր իմիջիայլոց գավառում այդ թեմայով էլի խոսակցություն եղավ, շատ կարևոր է, որ միջավայր լինի, շփում լինի, և այլն, և այդպես շարունակ։ Մենք գյուղի դպրոցը չենք փակում, մենք գյուղի համար նոր դպրոց ենք կառուցում կրթահամալիրի տեսքով։ Եվ մեր գաղափարը ինչ է, մենք այն գյուղերում, որտեղ փոքրաթիվ աշակերտներ ունեցող դպրոցներ են, և մենք չենք տեսնում առաջիկա տարիներին պոտենցիալը, որ աշակերտների թիվը կմեծանա, մենք այդ գյուղերի համար մոտակա մի վայրում կառուցում ենք կրթահամալիր, ասում ենք, որ այդ կրթահամալիր տանող ճանապարհները կհիմնանորոգենք, դրան գումարած մենք նոր տրանսպորտային միջոցներ կգնենք, ընդ որում կորակավորված վարորդներ կնշանակենք այդ տրանսպորտային միջոցները վարելու համար, իրենք առավոտյան կգան երեխեքին, կհավաքեն, կտանեն դպրոց,
երեկոյան հետ կբերեն տուն։ Եվ մենք ուզում ենք, որ նախ այդ կրթական միջավայրը լինի, հնարավորինս շատ երեխաներ իրար հետ սովորեն, երկրորդը կրթական, մարզական այդ թվում ենթակառուցվածքները լինեն պատշաճ վիճակում, եւ որ պահին մենք կտեսնենք, որ գյուղում աշակերտների թիվը պոտենցիալ աճում է եւ այդ կրթահամալիրը այլևս չի բավականացնում գյուղի կրթական խնդիրները լուծելու համար, մենք շատ արագ այդ նույն տեղում կկառուցենք դպրոց։ Նկատի ունեմ, ես խնդրում եմ ըմբռնումով մոտեցենք, որտեղ իրականում գյուղի դպրոցը չի փակվում, որտեղ դպրոցը մենակ ոչ թե մենակ առաջին շենքը չի դպրոցը, դպրոցը կրթական պրոցեսն է, եւ այսօր էլ գավառում առիթ ունեցա ասելու, որ մեր խնդիրը մեր երեխեքին մրցունակ դարձնելն է, առավել մրցունակ դարձնելն է, իսկ դրա համար մենք պետք է այս դպրոցի փուլից երեխաներին հնարավորինս լայն եւ հնարավորինս մեծ մրցակցության մեջ դնենք, իհարկե փորձելով այնպես անել, որ այդ մրցակցությունը ստեղծարարը լինի, որպեսզի երեխեքը իրար հետ մրցեն։ Այս մրցույթն էլ ինչի համար է, մենք ուզում ենք, որ շատ կարևոր բան հնչեց, ասվեց իհարկե պարզա, որ երկու թիմ կհաղթեն, վեց թիմ ընդհանուր առմամբ մրցանակային տեղեր կզբաղեցնեն, բայց ինչ ուրեմն մյուսների համար մասնակցությունը անիմաստ է, ոչ, դա շատ կարևոր կրթական պրոցեսի մաս է, եւ կարողան սեղանի թենիսում կրած պարտությունը կյանքում հաղթանակներ ունենալու բանաձևը ավելի հասկանալի դարձնի մասնակիցների համար։ Եվ այդ առումով մենք շատ ենք քննարկել, մենք հասկանում ենք, որ գյուղերում այդ էմոցիոնալ պահ կա, բայց մենք ուղղակի ասում ենք, լավ, եկեք մեր երեխին չխափենք, որ 30 հոգանոց դպրոցում մենք կարողանալու ենք պատշաճ միջավայր ապահովենք իր բազմաթիվ թերություններով։ Եվ ել չեմ ասում, գյուղում երբոր երեխաների թիվը կսկսի աճել, միանշանակով է գյուղում նորից առանձին դպրոց, առանձին կրթահամալիր կհայտնվի իր բոլոր ենթակառուցվածքներով։ Այս փուլում մենք շատ երկար ենք մտածել, առաջ գնալու ճիշտ ճանապարհը սա է, որպեսզի մենք երեխեքին չզրկենք կյանքում ավելի մրցունակ լինելու հնարավորությունից։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, ես ազգային ժողովի միակ ներկայացուցիչն եմ ձեր մեջ, ուրախ եմ ձեզ ողջունելու համար, ես Հասմիկն եմ Հակոբյան։ Իդեպ ես էլ մեր համասարանի ուժեղագույն սեղանի թենիսի մասնակիցներից եմ եղել, դրա համար շատ ոգևորված եմ, որ նույն հետաքրքրությունն ենք կիսում։ Այստեղ շատ խոսեցինք հաղթանակից, պարտությունից, ուզում եմ ասել, որ օրինակ մենք ազգային ժողովում ամառային դպրոց ենք կազմակերպում ավագ դպրոցի աշակերտների համար, ու հետո արդեն 2 տարի կազմակերպել ենք, հետո երբ որ կարծիքներ ենք հարցնում, ինչն են ամենամեծ ձեռքբերումը համարում դասընթացներից, բոլորը միաբերան առաջին տեղում ասում են, որ ձեռքբերած ընկերությունը, եւ ուզում եմ ասել, որ բոլորը արդեն հաղթած եք, որովհետեւ շատ լավ հնարավորություն ունեք ձեր հասակակիցների հետ շփվելու եւ հետագայում ձեր ընկերությունը շարունակելու, նաեւ չմոռանանք, որ դուք արդեն հաղթել եք ձեր մարզային փուլերում, ու դրա համար ես ձեզ բոլորիդ ուզում եմ շնորհավորեմ, հեչ կարևոր չի, թե վաղը ով կհամարվի լավագույն խաղացողը, դուք բոլորդ լավագույն եք, եւ ամենակարևոր բանը նույնիսկ ուզում եմ կրկնել, ընկերությունն է, շատ շփվեք, միասին տարբեր միջոցներով, սոցցանցերով, չգիտեմ, տարբեր միջոցներով ընկերությունը պահեք, դա հավատացեք ամենամեծ ձեռքբերումներին էլ։ Շնորհակալ եմ։ Կարկաչում էր սարերում, տեսնեի այն առուն, կարոտով ես անուն, որ ամեն մի գարուն ջրերով, վարարում, կարկաչում էր սարերում,
աճում էր սարերում Աղի մայր թանկագի Դու կգամ ես կրկին կսպոպեմ կաղաքին համպույրով Սրտագին կսեղմեմ կեզ իմ կրսքին Շնորհակալ եմ բոլորիցդ, ես այսօրվա երեկոյից շատ գոհ եմ, հույս ունեմ շատ չմրսեցիք, բոլորիդ հաջողություն եմ մաղթում, մինչ վաղը, վաղը կտեսնվենք, բայց արդեն մենք հետևենք, թե դուք ինչ եք ցույց տալիս, շնորհակալ եմ շատ.